Երկար փեշով աղջիկը փոքրացավալ գեղարվեստական գիրքը Երևանի պետական համալսարանի բանալսիրական ֆակուլտետի շրջանավարտ երիտասարդ ստեղծագործող Վահագն Քարամյանի առաջնեկն է։ Հեղինակի խոսքով այն պատմություն է չլսվածի, չասվածի, չիրականացրածի ու չապրածի, պատմություն, որը չհասցրածի մասին է։ Հեղինակը խորհուրդ է տալիս իր ընթերցողներին սիրելի մարդկանց հետ կիսվել, պատմել զգացմունքների մասին, շփվել, որքան կարող են, որպեսզի հետագայում չափազանց ուշ չլինի։ Գիրքը մեկ ամսում գրվեց, ինքը գեղարվեստական, ինքը ինձ չի հուշերա, շատ են դալի հարցում են հուշերա թե ոչ, ասեմ հուշեր չի, ինձ ամբողջովին, մեջը աշխատել եմ ինձ ասել, որ դաժե Տաթևին անծանոթ մարդիկ, գիրքը գրքի շնորհիվ տարածվի իրանամը, դրա համար գիրքը պետք է լավը լինի, որ տարածվի, դրա համար փորձել եմ ավելի շատ ոչ թե հուշեր, այլ գեղարվեստական ինչ-որ վերլուծություններ բաներ և վերջում փորձել եմ ավելի հնեց ավարտնեմ, որ ինքան սպասել լինի, ռուսերենա թարգմանվելու, արդյունքն արդեն թարգմանվել է, շուտով տարածվելու նաև Ռուսաստանում և այս հրանով ամեն ինչ չի ավարտվում, դեռ լինելու շարունակություն, նենց չի հենց այս կերպարն շարունակվել, բայց այս կերպարը մյուս բոլոր գրքերի մեջ որոշակիորեն հայտնվելու է, ինչ-որ ձև իրան հիշացնելու է։ Գիրքը հեղինակը նվիրել է կուրսընկերոջ Տաթև Սարգսյանի հիշատակին, ով ամիսներ առաջ ավտովթարի զոհ դարձավ։ Գրքի շնորհանդեսը նշանակված էր հենց Տաթևի ծննդյան օրը։ Պատմվածքը Վահագնը գրել է մեկ ամսում, սակայն շնորհանդեսին պատրաստվել է մոտ 3 ամիս։ Երկար փեշով աղջիկը պատմվածքը ինձ համար մի ցուցակ է, որտեղ գրված է այն ամենը, ինչն այս կյանքում պետք է անեի նրա համար, անկեղծանում է հեղինակը և կարոտով նշում. ընկերների համար Տաթևը հերոս էր, ոչ թե պատերազմի, այլ հերոս, ով իր ճիշտ կյանքով օրինակ էր ծառայում բոլորին։ Տաթև Սարգսյանին կարոտով և հպարտությամբ է հիշում նաև նրա դասախոս գրականագետ Աբգար Ափինյանը, ում համար ամենակարևորն այս կյանքում երիտասարդ Հայաստանն է, իսկ Տաթևը դրա մայմնացումն էր։ Տաթևը երազում էր լինել սիրո քաղաք Փարիզում, սակայն նրա համար ճակատագիրն այլ ուղևորություն էր նախատեսել, արցունքները զսպելով պատմում է Տաթևի ավագ քույրը Սոննան։ Գիտեմ, որ Վահագնը լավ տաղանդավոր տղա է և ասել, որ չեմ սպասում Վահագից գրքի շնորհանդես, սուտ կլինի։ Ես չգիտեի գրքի մասին, նա ինձ ամիսներ առաջ ասել, որ նման միտք ունի և պատրաստվում է իրականացնել։ Միանգամայն կողմ է և մենք Վահագնը իր ամբողջ ուժերը ներդրեց, որ այսօր մենք այստեղ լինենք և խոսենք գրքի շնորհանդեսի մասին։ Դիմեցի Ֆրանսիայի դեսպանատում, որպեսզի մեզ վիզա տա և մենք լեգալ կերպով գնանք Փարիզ, տեսնենք ֆիլանաշտարակը, ես այնտեղ մի քանի կաֆեներ կա, որտեղ ես Տաթևը որոշել էինք լինել, ինչպես սուրճ, կրուասանով և հետ գալ, մեզ ցավոք սրտի մերժեցին, ինչ որ անհետեր պատճառով, բայց մեզ ցավոք չիրականացավ։ Գրքում դեպքերը տեղի ունենում 2050 թվականին, իմաստը հետևյալն է, ինչ կլիներ, եթե յուրաքանչյուր հիվանդություն բուժում ունենար, ամեն վթար ավարտվեր առանց կորուստի, բայց այս ամենի մասին մտածելու փոխարեն մարդիկ զբաղված են պատերազմով և իրար սպանելով, ինչև է, գալիս է ժամանակ, որ մի քանի ընտրյալ պայքարում են երկրի փրկության համար, և հենց այդ ընտրյալներն էլ զոհեր են դառնում։ Գրքի վաճառքից ստացված հասույթը տրամադրվելու է մանկատանը, Վահագն Քարամյանը աշխատում է իր հաջորդ գրքի վրա, որը մի փոքր այլ ֆանտաստիկ ժանրում կլինի։